Սիրելի հեռուստադիտողներ, այս կիրակի դիտեք ավտոկարաոկե։ Շողշողում գոհար ես, գոհար ես իմ յարն ես։ Խավորի կենացը զուգարանից եմ խմե։ Կտամ բերանդ կջարդեմ համբան։ Արի պատժվենք։ Նա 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 նա։ Ջոգի։ Բայց դե պետք է պատժվենք արդեն։ Տեղը քո վրա է։ Տեղի վրա է։ Օժանդակ։ Քեզանից հետո երկար եմ քեզ հիշել էլի, քեզանից հետո ազդում եմ ու գիշերների։ Ժողովրդական արտիստ ես լինում, թաղումը ձրի են անում։ Չէ, լուրջ։ Հա, քո արև։ Օրենքի շատ լավ բան, ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի։ Այն կարող է լինել կարճ և երկար։ Ինչքան է վերջի գին ասա։ Արև ես արևան նման։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, կրկին եթերում ավտոկարաոկեն է։ Մերսի են լավ կոմենտների համար, որ տակը գրում եք, ասում եք՝ ապրեք, ինչ լավ հաղորդում է, ինչ լավ հյուրեր ունեք։ Այսօր էլի ունենք լավ հյուր։ Մեր հյուրն է մարդ, ում տեսնելիս ծիծաղում են, ում չտեսնելիս ծիծաղում են, ում ձայնը լսելիս ծիծաղում են, ով շատ ռիսկային հյուր է, որովհետև ես մեքենա եմ վարելու, ինքը այնքան կարա իրա խենթ հումորով ծիծաղեցնի, որ մի փորձանքի գանք, հուսով եմ տենց բան չի լինի։ Մարդ, ով ունի մեծ սիրտ, մարդ, ով ունի մեծ հոգի, մարդ, ով ունի մեծ, լավ, չասեմ, անունը ասեմ, կիմանաք։ Այսօր մեր հյուրն է հումորիստ, արդեն երգիչ, տաղանդավոր դերասան, լավ ընկեր Անդրանիկ Հարությունյանը։ Բարև, Անդր ջան, բարև, կյանքս ոնց է, ցավը տանեմ, սիրուն ախպեր։ Լավ, լավ, շուտ է։ Հələ ընթացքում ռոմանտիկա կհասցնենք, այո, ընթացքում կհասցնենք, ոնց ես ցավը տանեմ, այնքան ուրախ եմ, որ դու իմ հյուրն ես այսօր։ Ընտիր, ընտիր, տրամադրությունս լավ, բարձր, որովհետև քո այս գեղեցիկ հաղորդմանն եմ հյուրընկալվել։ Իսկ բոլորին ես նույն բանը ասում։ Չէ, անկեղծ ասեմ, չէ, ասեմ ինչի, չէ, որովհետև ստացի եզակիներից ես, որ հենց առաջի հյուր չես կանչե ու որ տեքստը այդպես ասես, էլի։ Անդրանիկ հաղորդման Անդրանիկ հյուրն է, Անդրանիկ Հարությունյանը, ջոկեր, հա, հիմնականում դրա համար եզակին ես Այսօր մեր Անդրանիկ հաղորդման Անդրանիկ հյուրն է, Անդրանիկ Հարությունյանը։ Միշտ այտենց անում են դրա համար, որ դու արդեն մի քանի հատ գնաց, որ չնմանվես, դրա համար եզակի է։ Մենք գիտենք, դրա համար ենք ես հիմա կանչել։ Ոնց ես, Անդ, գործերդ ոնց է, լավ ամեն ինչ։ Թու թու թու, փառք Աստծո, ոնց որ ասում են, չէ, շատ լավ է։ Զբաղված եմ Բոհեմ թատրոնի շատ ներկայացումներում, անում ենք կողքից ներկայացումներ, որպես պրոդյուսեր ունեմ երկու ներկայացում։ Օ, որպես պրոդյուսեր, այսինքն Այո, իմ մոնոն է, անդորրագիրը, որը հիմա թարգմանության եզրին է, Գարիկն է Միրզոյան ադապտացնում, ոնց որ ավելի Այսինքն ուզում ես մոնոյը վերադառնաս։ Մոնոյը վերադառնամ, բացի դա ունեմ նաև պրոդյուսերսկի որպես այդպիսին իմ մյուս ներկայացումը, Անփորձանք գիշեր ներկայացումն է։ Այսինքն այդտեղ փող ունես դրած, որ ֆռա, դառնա ավելի շատ։ Չենք հորս արև ընկեր։ Դե ոչ դες դզվածոտ ես, էլի, էլի լավ։ Հա, հա, վատ չի։ Իսկ կարաս իմ համար պարտքով ինչքան կարաս տաս։ Հիմա մոտս չկա, բայց մեքենայիս մեջ է քարտս։ Ինչքան կարաս տաս, ասենք, անդ, ինչքան կա։ Հենց հիմա որ ուզես, մի 500,000 կտամ։ 500,000 դրամ։ Հա, հա։ Չէ լավ։ Հա։ Իմ գրպանում, նու այս պահին գրպանում չէ, էլի մեքենայիս մեջ, եթե 200,000 դրամից պակաս գումար ա լինում, ես տնից դուրս չեմ գալիս։ Օ, տենց ծախսող ես դու։ Օրոհո։ Իսկ ինչի վրա ես ծախսում, ասենք, աղջիկների, Աղջիկների, հիմնականում ընկերուհիներիս։ Ես ամբողջ քաղաքը խոսում եմ, որ ոչ չի վախում, Ժորժ ջան, այս Անդոն միշտ սենց հումորներ է անում։ Իսկ հիմա գնում է տուն մերին ճիպոտով։ Ճիպոտով չէ, պոլիպեդով նորմալ, նորմալ, հա, ծխում է։ Չի տպում, ծխում է։ Դե լավ, պիտի սերը այսպեսի լինի, որ դու սենց ներողության առաջ սենց ապուշ հումորներ անես, բայց քեզ տանը ներող լինի ու քեզ սիրող։ Հա, չէ, ինձ տանը միշտ ներողամիտ են լինում, որովհետև շատ անգամներ եղել է, որ բռնացնեն և ներողամիտ լինեն։ Որ ինչ եմ խոսում, արա, դու հանգստացե, կտամ բերանդ կջարդեմ համբալ։ Հա, բայց հետաքրքիր պատմություններ կա ոչ այդ թեմայով։ Ես հուսով եմ այսօր մեր այս հաղորդումը կլինի այս եթերաշրջանի լավագույններից։ Ես վստահ եմ, որ լավագույններից մեկն է լինելու։ Որովհետև շատ հետաքրքիր պատմություններ դեռ առջևում են, կպատմեմ անպայման։ Ծիծաղելի պատմություն կա, որ հենց հիմա կպատմես, լավ, արի չքշենք հենց հիմա, հա, անկեղծ, ես հարսանիքից, հա, ու ես չէի պատկերացնում, որ տես բան կլինի, անկեղծ շոկի մեջ եմ։ Ու հիմա որ պատմեմ, համոզված եմ, որ այդ հարսանքավորները չեն իմանա այս պատմությունը, որովհետև անենց սահուն անցկացրեցի այդ պահը, որ իրանք չհասկացան ինչ կա։ պահվեց։ Ասա արդեն չեմ։ Ուրեմն քավորի կենացից առաջ դե հիմնականում միշտ միկրոֆոնը, խոսափողը ցենց դնում եմ մոտս, որ հանկարծ ուրիշի ձեռքը չընկնի, էլի ընթացքում դնում եմ մոտս ու դե բնական է, մարդը զուգարան է ուզում գնա, ու ես գնացի զուգարան, երդվում եմ, փակվեց դուռը ու քավորի կենացը զուգարանից եմ խմե։ Օրս արել երդվում ու այտենց երկու կենաց ու իրանք ինձ, ես պատկերացնում եմ այդ պահը, իրանք ոնց են ինձ մանեկե չեն գտել, բայց հիմա ջարդում եմ դուռը։ Չի բացվում։ Բջջայինս է թողածա սեղանին, բջջայինս թողածա սեղանին, որ զանգեմ, ասեմ, եկեք, անկեղծ զուգարանի դուռը փակվել է ներսից, Այս զամոկը։ բաժակով էլ խմենք պտտ ջուրը Չէ, դե ջուրը դե լռություն եմ ապահովում, այս բաժակով եկեք բարձր ծափարենք, խմենք քավորի կենացը, քավորը մարդ չի, քավորը սրբություն է, ու զուգարանից սաղ։ Չեմ հավատում։ Ու ես ամենահետաքրքիրը գիտես որն է, որ ես մտածում եի այդ պահին, արա հիմա ինձ են ման գալի, ես խոսում եմ։ Ու դա չկա, արա, զալում չկա, ու որտից է խոսում այստեղ։ Ու մի խոսքով այտենց սահուն երկու կենաց, Ոյ, պատկերացնում եք, սկիզբը սենց ա սկսել այս հաղորդման, դուք ընթացքում պատկերացնում եք, չէ, ինչ էր սպասվում։ Ընկերներ, Անդրանիկ Հարությունյանն է մեր այսօրվա հյուրը, արդեն սկզբից պարզ է, որ լավ հաղորդում ենք ունենալու։ Գնանք միասին երգենք երգեր, շփվենք, իմանանք Անդոյի կյանքը ինչպես է անցնում, ինչ երգեր է լսում, ինչ երգեր է նրա տրամադրությունը ապահովում։ Վայելենք ավտոկարաոկեն։ Մերսի, որ մեզ դիտում եք։ Գնացինք։ Գնացինք։ Դե հենց հիմա մի հատ երգ ասա, որ երկուսից տրամն էլ կբարձրանա, կպարենք։ Ես համոզված եմ նաև մեր հեռուստադիտողների տրամը կբարձրանա այս երգից։ Իրան շատ եմ սիրում որպես արտիստ, որպես աշխատասեր մարդ, մեր Սարոյին Թովմասյան։ Թովմասյան Սարոյի, պասի գուշակ եմ, որ երգն ես ասում։ Շողշողուն Գոհարես է։ Գոհարեսի համար մեռնում եմ, ասենք, մերի անունը փոխել եմ Գոհարեսի։ Ընկերուհիների սաղի անունները փոխել եմ Գոհար։ Հա, որտեվ այդ երգը ոնց որ տես Գոհար։ Դե այս երգը նվիրվում է Մերին, ով վերափոխվել է եւ դարձել է Գոհար, եւ քո բոլոր պատրուշկաների նվիրենք։ Այո, վախ ուտեմ ես դրանց։ Ասում ուտեմ ես։ Աննման աղջիկ ես, էլ ինձ տեսա քեզ։ Բայց երգելուց վատ եմ ես։ Ոչ, երգի, ոչ։ Ես էլ եմ վատ։ Աննման աղջիկ ես, նորից տեսա քեզ։ Այժմ սիրվում եմ, ես բառերը չեմ։ Սիրո հուրը երբեք չի մարի, հնչում է երջան շատ շուտ արի։ Ինքն է սխալ երգում, ապեր։ Սարո սխալ ես երգում։ Կանչում եմ երջան շատ շուտ արի։ Գնաց։ Շողշողում գոհար ես, գոհար ես իմ յարն ես, իմ յարն ես, շողշողում։ Սխալ ես երգում, ապեր, սխալ ես։ Մեջ է եղեք, էլի։ Գոհար ես իմ յարն ես, իմ յարն ես, շողշողում։ Գոհար ես, գոհար ես, գոհար ես իմ յարն ես, իմ յարն ես, շողշողում։ Գոհար ես, գոհար ես իմ յարն ես։ Պարում ենք, ստե կարաս պարել։ Давай։ Ամեն քեզ տեսնելիս օրս է Անդո, արեք չես Արևն անգամ կողքից Խնդանա կողքի ռեակցիաները։ Տեսնելիս օրս է բարի, Արևն անգամ կողքից Չմարի, սիրո հուրը երբեք չի մարի, կանչում եմ երջան շատ շուտ արի, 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 արա, դե հոր։ Պարկովշիկ ա, արի, արի։ Արա, սխալ է երգում, սա, Կանչում եմ երջան շատ շուտ արի, ճիշտ է, շողշողում, գոհար ես, մերին ես իմ յարն ես, շողշողում, Давай, Անդո, փրկի։ Քրիստինե, է ասում Քրիստինե, Անդ, լուրջ եմ ասում, առաջի մարդն ես, որ այսենց վատ ես երգում, Անդ։ Էս ինչ ես անում, ապա։ Բրատ, մի էտա, նայ։ Մի մենք կարանք գնանք, պրինցիպի Հա, երբ որ կանաչ ա լինում, պիտի Հա, գնանք, երբ որ դեղին ա լինում, նայ, անգամ Անդ ջան, հասանք հերթական խաղին, այս խաղը մի քիչ ցավոտ ա լինելու ու շատ ծիծաղելի կարծում եմ։ Մենք խաղալու ենք սենց, ինչպես ես ասում, ռեզին, հələ Ես պատրաստ եմ ցավերին։ Պատրաստ ես ցավերին։ Ես պատրաստ եմ կյանքի ցավերին։ Դե արի չինգու անենք, տենանք ով ա առաջինը վերևը պահում ձեռը։ Մի հատից ենք խաղում, Հա, ով всё, կրված, հա, հա։ չինգա, չունգ։ Հա, всё։ Okay, ես պարտվեցի, հիմա նայ։ Հա։ Հիմա ես պետք է տարեր ասեմ, դու անես, թե ոնց։ Չէ, հիմա սենց հա, առաջի հարվածը քոնը կարա լինի, բայց եթե դու սխալվես, սենց պտտվելու ենք իմը ձեռս վերևը բարձրանում։ Հիմա նայ։ Ես ասել եմ 1 2 3, ամեն մեկս հնչեցնում ենք մեկ տառ։ Մեկ տառ։ Հա, օրինակ ես ասում եմ V, դու ասում ես Շ։ Ու դու պետք է այդ ու պետք է արագ որևիցե մեկս ասենք բառ։ Ով առաջինը ասեց, ինքն էլ ոնց որ բան ա։ Հաղթում է։ Հաղթում է, հա։ 3 2 1։ Շ։ Սա, սուշի, սուշի։ Ողոր Անդո, ես ինչ ես, օղ։ Հələ նայ ոնց հաղթեց։ Լավ, Նույնն է, Անդո նույնը ջան։ չի, հա, Նույնն է։ Okay, Չէ, գնացինք։ ես եմ թողում էլի, ես եմ Չէ, հա, հաղթել։ լավ, դու ես հաղթել, ոնց ասա, խաղը լրիվ հասկացել է։ Գնացինք։ 3, 2, 1, Բ։ Բամիա։ Ես ասել եմ։ Բահի։ Բայց այս խաղը գիտես ոնց կարելի էր խաղալ։ Ֆորտաս Չէ, վերջում։ չէ, չէ, ոնց կարելի էր խաղալ։ Ոնց։ Բերանները որ ցած բադիկի բաներ են դնում։ Հա, շատ։ Գնացինք, Հիմա լավ առաջարկ էր։ Դու ես հաղթել Ես եմ էլի, հաղթել, դու ես ահա։ հաղթել։ Ես մեկը Հա։ ձեռը ձիգ բայ որ դաղոցը լավ Հա, զգաս։ հա։ 3 Մի վայրկյան, մի Չէ, վայրկյան։ գնացինք 3 2 1 Կ։ Հ, կահույք։ Ես եմ ասել։ Հա։ Հա, Չէ, դու ես։ Հա, դե լավ, դե ապե, դե հորսավ լակոտ դե։ Ստե բան կա, պոլիկլինիկա բան։ Չէ, հələ չկա։ Արիստե։ Հենց սկզբից դաղիր գիտես լավ ա, Չէ, ձեռը հեսա, ձիգ հեսա, բայ։ հեսա ձիգ հա, բանը։ 3 2 1, 1 Ս։ Տ, Սարդոստայն, Սարդոս, Սար, ինչ, Սարդոս, Սարդոստայն, ապե։ Աս չկա։ Ոխ։ Ոխ, որ ես խաղխեն։ Ոյ պուպուշ Վեր ես ջան, եմ պատճում։ պատճի, հիմա նայ ուրիշ տեղ խփենք։ 3 2 1 Շ։ Դ, Դաշտ։ դաշտ։ Արիստե։ Նայեք ինչքան եմ բարձրացել, որ Մորը սարև ապե դե։ կներես Անդրե։ Կարաս ֆորտաց Սա էմոցիա, չէ, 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 Գնացինք, բացավ։ ձիգ բայ ձեռը։ Հա, ձիգ հա։ 3 Հա, հա։ 2 1 Ժ։ Օ, օժանդակ։ Ընկերներ, խնդրում եմ մի հատ նայեք ձեռս ոնց է կարմիր։ Քոնը կարմիր էլ է։ Հələ չէ, չէ, հեսա որ չի չի կարմիր, կարմիր։ բայց դող ա մտել։ Գնացինք։ Ես եմ, չէ, վերջինը ես եմ ասել։ 3 2 1 Բ։ Խ։ Բ։ Բախիլ։ Արիստե, հələ խորը բայ այս Դե է։ խորն է։ Դե խորն է, ախպեր։ Զգացի Բայց սա պինդ խորն է, տղա ես, ապե, ես հո։ Վերջինն ենք Հա, խաղում։ վերջինն ենք խաղում, Բայց ով պարտվեց, վրա վրա 3 անգամ հարված է ստանում։ Որտեղ Այսինքն է։ ճպ, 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 Հա, այդպես դավայ, հա։ գնացինք։ Հա, տենց բաներ կա, Հա, թե հա, դի դե դու հենց չէ, նոր նոր ավելացրեցիր, օրինեցի, որ հա։ լավ ցավոտ եմ, բայց պետք է Բայց էսի վերջինն է, Հա, հետո հաղթեց, վերջինն, հա։ հա, ձիգ բայ։ 3 2 1 Ձ։ З З З З Զամրուխտ З- З З Զրինձել զրիցել З ու З։ Զմրուխտ З ու З, З, Զայն զայնազուրկ З- Զայնազուրկ Ոյ օրա քթավ։ 3 հատ պետք է անի։ 1 Ոխ։ Գլխի կանչին քեզ յուր։ Ժողովուրդ ջան, մի հատ էլ խնդրում եմ, էլի։ Մի հատ էլ նայ։ Նայ քանի հատ ենք ճացվել։ Այս մազի ռեզինն է երեխեք։ Անդո, Հա ջան։ հիմա քեզ մեր հովանավորի կողմից նվեր ունենք, բայց ինձ Բայց պիտի չեմ ուզում տանք, տամ։ բայց քեզ ենք տալի մեր սիրելի Վեդիալկոյի կողմից։ Ձերքից պես կարմիր անապակ ռեզերվ գինին, Անդո ջան, չնայած քեզ չի հասնում, բայց տալիս ենք քեզ, Անդջան, իսկապես հրաշալի գինի է, ինքը ռեզերվ կարմիր անապակ գինի է, յուրահատուկ պահերի համար, թող քո կյանքում շատ լինեն յուրահատուկ Էսի պահերը։ նշան դրեքից կբացեմ։ Շատ լավ, նշան դրեքից բացի, հիմա ձերքս նայեք էլի։ Շնորհավորում եմ քեզ այս գինի կապակցությամբ, մերսի Վեդիալկոյին Շնորհակալ եմ։ սենց հրաշք գինի արտադրելու համար, ընտանիքի հետ յուրահատուկ պահերին կարող ես վայելել, Անդջան։ Անպայման, Թող քո կյանքում անպայման։ էլ լիքը յուրահատուկ պահեր։ Այո, եւ անպայման քո կենացը կխմենք։ Հայկական գինեգործության հետաքրքիր ներկայացուցիչներից մեկը Վեդիալկոն ձեզ համար ունի գինիների լայն տեսականի։ Կարմիր անապակ գինի, հագեցած համ, որը համադրվում է մսային ուտեստների հետ։ Սպիտակ անապակ գինի, ավելի թեթև մրգային բույրերով, որը համադրվում է ձկնեղենի, չգիտեմ, աղցանների հետ։ Ռոզե անապակ գինի, հավասարակշռված եւ թարմեցնող համ, ամառային տարբերակ։ Եւ իհարկե Զանգու գինին, ռեզերվ կարմիր անապակ գինի, յուրահատուկ պահերի համար։ Զանգու գինի, նրանց համար, ովքեր գնահատում են հստակությունը եւ որակը։ Էլի երգ կա, որը որ էլի շատ եմ սիրում ու այդ երգի 90% երևի view-երը, դիտումները ես Դու եմ ես ապահովել, ապահովել։ հա, լուրջ անկեղծ, էս էլ էլի սիրային շատ սիրում երգ ա, մեր շատ սիրելի Անուշիկ Ալավերդյանի երգերից է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Այո։ ապրես։ Այդ երգն ա շատ սիրում, շատ գեղեցիկ երգ ա, այդ երգը Արի, արի դե որ տենց էդ էլ մտքովդ անցավ, էդ էլ լսենք։ Գնացինք, բայց սիրելի հեռուստադիտողներ, չմտածեք էլի, որ տես տխուր եթեր ա լինելու, սա հələ դեռ ամեն ինչ առջևում է Այո, հետաքրքիր։ փողս տվե հյուր ենք կանչ։ Հա, դա էլ է։ Գնացինք։ Սիրահարված իմ աչքերի մեջ կարդա, սիրահարված, սիրտս թող լինի վկա, չեմ սիրել երբեք, իմ կյանքում երբեք այսպես, ու իմ սիրո համար ես շնորհակալ եմ քեզ։ Նա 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 նա։ Ջոգի, Բայց դե պետք է բաշխենք արդեն։ Ապա բայց կարի մետա անկյուն էլի, էս Գնաց հյուրանոց մտնենք։ Ստե չես տեղ կա, չէ, ոչ, ստե տեղ կա։ Սա բաշխվելու տեղերը գիտես, չէ, լկտի։ Չէ, էս Սիրահարված, իմ աչքերի մեջ կարդա, սիրահարված, սիրտը թող լինի վկա, չեմ սիրել ես իմ կյանքում երբեք։ Համար ես շնորհակալ եմ քեզ։ Այո, վիզդ պահ չեմ Չէ, էլի, գտի կոնեմ անդո վայ։ Շնորհակալ եմ քեզ, քեզ։ Էս էլ իմ տխուր, սիրուն, գեղեցիկ օրերի Շատ գեղեցիկ երգ է, Անուշիկ ջան, շնորհավորում Ապրես, ենք այս լավ երգի համար։ ծափահարեք Անուշիկին Շատ և շատ սիրված է Կոստիկը։ բոլորի կողմից։ Այո։ Ան ջան, մենք հասանք մեր հաղորդման գործընկեր Max Oil բենզալցակայան, կլիցքավորենք մեր այս հրաշալի մեքենան Max Drive բրենդային վառելիքով, որը 4% խնայում է։ Ինքը շատ հետաքրքիր ձևով է սարքած, ուրեմն ինքը նստվածներ չի տալիս շարժիչիդ վրա, հակառակը աշխատանքը ավելի է Օգտակար է լավացնում, դարձնում, այո։ ու ամենակարևորը, որ այդ արտանետումները, որ էկոլոգիան մաքսիմում նվազեցրած է, էլի մաքսիմում նվազեցրած է։ Վառելիքը ներկրվում է եվրոպական երկրներից, Հայաստանում ունի 60-ից ավել բենզալցակայան, հետո Max Coffee կարաս խմես տեղ, որը հատուկ Max Oil-ի համար փաթեթավորում է Իտալիայում։ Շուտ ասես բոմբ տեղ է, էլի, հեսա ամեն հոդոգներն էլ կուտենք, համը Ծնունդս ստե կգամ կարող։ Պրոբլեմ չկա, քեզ էլ ունենք նվեր Max Oil-ի Ընտիր, կողմից։ ընտիր։ Անդրանիկ ջան, հենց հիմա տամ։ Այնտեղ շատ հետաքրքիր հավես բաներ կա, Այ, ուրեմն դզեց։ տերմոս, որ դու շատ ճանապարհներ ես գնում, քշում ես բան, տաք կոֆե, տաք չայ քո համար մեջը կունենաս, այստեղ ունենք հոտ, ունենք բրիլոկ, որ հիշես միշտ Max Oil-ին, ու ունենք կտրոն վառելիքի, որը գաս 10 դրամ բենզին կլցնեն, Վերջացա, ինչքան ուզես ցավը վերջացա, տանում։ շնորհակալություն, տուփը շատ սիրուն է, ինքը իրականում շատ լավ է։ Ա, տուփն էլ պետք է գա, չէ՞, հաստատ։ Հա, Բոլորը իրականում։ տուփը շատ հավանում են իմիջիայլոց։ Շատ սիրուն է տուփը։ Շատ լավ, շնորհավորում եմ Անդո ջան, քեզ այս նվերների համար, հեսա հոթդոգներն էլ բերեն, ուտեն, գնանք էլի երգել։ Վերջացա, Գնացինք։ Ընկերներ, մեր հոթդոգներն էլ եկան, հեսա մի հատ բացեմ, վայելենք բոլորով բույրը ու տեսքը, մի հատ էլ Ա, չէ, դե նայեք հələ։ Ես փորձած ունեմ, իրականում շատ Հələ ընտրի, համեղ է։ Ընտրեմ, որն ես արի, ուզում արի, ես։ ես քանի որ մի քիչ վատ ուտող եմ, այս Հա, այս մեծ մեկը։ չի, ես լավ ուտող եմ, այն դժվարը թող Այն լինի։ դժվար, այն դժվար ուտող, այս շատ լավ է։ Դե լավ, Ան ջան։ Դե լավ, մենք վայելենք Մենք ընկերներ։ վայելենք, հա, հետո դուք Կհանդիպենք։ կգաք կվայելեք։ Որը հոտը ինչ լավն է։ Իրականում շատ, շատ համեղ է։ Լավ, գնացինք։ Գնացինք։ Անդրանիկ, ես Ջան։ առաջարկում եմ մի քանի հատ էլ լավ երգ, ավելի ուրախ երգ, ավելի ճիշտ։ Սիրով, սիրով, միասին վերջի երգենք, ինչ շրջանի երգ ուրախ կուզես։ երգերից, ուրախ երգերից, ամենաուրախ երգերից, Թաթայի և Տաթևի Ասատրյան։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի։ Այ հենց այդ երգի մասին է խոսքը, որ ունեմ դրա փոքրիկ նմանակումը և հումորային։ Փոխել ես, Հա, հասկացա։ հենց այդ երգի այդ տեսահոլովակի մեջ ա, որ կանացի շորերով եմ ու Տաթևին եմ նմանակում։ Մի խոսքով չգիտեմ ինչքանով ա լավ, բայց գիտեմ այնքանով, որ մոտավորապես 2 միլիոն դիտում ունի արդեն Ան, դու բանում։ չես կարա Տաթևին նմանակես, որտեղ որտեղ դու շատ տգեղ ես իրականում։ Դե բնականաբար, հա, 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 չէ, ես տղա լինելու համար էլ եմ տգեղ, էլ չի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, ես անջատվեց։ Այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Տրամդ բարձրացող երգ է։ Հա, այս շատ, ապե շատ։ Ավելի հեսա էլի հարսանիքներից բան ես կպատմեմ վերջի շրջանում։ Անպայման։ Այս երգից էլ էլի որ Անպայման։ Ասում եմ, այսօր ես պիտի պատմեմ քեզ, Արի դու իմ Դեմից ժամը 8:30։ Ներկայացմանը չեմ Քեզ եմ սպասում, սիրտս բաց, սխալ ա երգում էլի։ Թողեմ կիսաբաց, ուրբաթ, շաբաթ, կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Էս որ բառ չկա, չի երգենք, չէ՞, էս ընթացքում։ Հա, կարանք պարենք։ Ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանց յարի։ Էս էլ ուրախ տրամադրությունների հետ Այո, կապված, ուրախ հա։ տրամադրություն, շատ լավ երգ երգեցինք, շնորհավորում ենք մեր ընկերներին, Թաթա Այո։ Սիմոնյանին, Տաթև Ասատրյանին այս հրաշալի երգի համար։ Սա քաղաք է, սա լսում, ուրախանում է, պարում է, ստացված գործը, Այո, կարևորը լավ շատ, տրամադրություն է շատ, շատ, փոխանցում։ շատ, շատ։ Ու այդ առիթներին ինչ երգ ուզում ես դիր, ինչ ուզում ես արա, տենց առիթավորները, հա, ոնց են ասում, առիթավորները։ Առիթավորները։ Է որ չեն ելնում պարեն, բայց այս երգը միանում է, միանգամից սաղ տենց այդ պարահրապարակը լեբլեցուն ա լինում։ Հարսանիք կլինի, քեֆ կնունք, պանիխիդա, հա, չէ, պանիխիդա, բայց խնդալուք են որ Կարող է ուրախ պանիխիդային, անցնի, ես։ հա, պանիխիդային մեծ մարդամահաց է, 103 տարեկան Հա։ ենթադրենք, դե ուրախ պիտի անցնի, Հա, էլի, ուրախ դե էլի արդեն մարդը մարդը արդեն մի արդեն, դար հա։ ապրել է, հա։ Հա, մի դար ապրել է, վերջում 10,000 դոլար է դրել է ջեբը։ Հա։ Դե 100 տարեկան որ հասնում ես, դառնում են, չէ, այդքան 10,000 Հա։ դոլար փող են տալի։ Պետությունը նվիրատվություն Լուրջ անում, տես հա, բան, հա։ բայց ո՞ւմ ա պետք Ես ուզում եմ է ձգեմ այդքան, երկու բան կա իմ կյանքում, որ ուզում եմ ձգեմ, մեկ հասնեմ 100 տարեկան, մեկ է ժողովրդական արտիստ, որ ժողովրդական արտիստ ես լինում, թաղումը ձրի են անում։ Չէ, լուրջ։ Հա, քո արև։ Օրենքի շատ լավ բան ես ասում։ Հետի բա ինձ դրեցի, էն է օրս արև չհասա։ Մտքովս չէր անցի անջանարա։ Հա, հետի ոնց ասեցին կտենց ստացվի բան, Պանթեոնում տեղ են տալիս, կարծեմ, քաղաքային, հա, քաղաքային պանթեոնում տեղ են տալի, պետությունն է թաղումը տանում ու ճոխ անում, Շատ էլի լավ, նորմալ, ասում հա։ բաստուր մեկը ավելի թանկ բաստուր Հա, մեկը։ սև իկրա, կարմիր իկրա դնում Արա բան։ շատ կայֆ, տնես կուզեի ես էլ մասնակցեի։ Ինչին, կտրում տեղ, էլի։ հա, մասնակցություն Հա, որպես։ հա։ Հա, այդ ժողովրդական արտիստի հետ կապված մեկ էլ 100 տարեկանը 10,000 դոլար փող են տալիս։ Դե կարելի է ձգել, Թե հա։ 10 Կարող է միլիոն, պրոստը եթե մենք չեմ մեր 100 սխալվում։ տարեկան ժամանակ 10,000-ով ասենք կարողանաս առնես ձեթ ու հաց մի հատ, Հա, հա, էլի, հա։ այդպես թանկանում է ամեն ինչը, Հա, էլի, հա, հնարավոր։ ամեն կյանքն է թանկանում։ Կյանքն է թանկանում, անդես։ Անջան, ես լինելով քեզ լավ ընկեր, դու ինձ լինելով լավ ընկեր, այդ կապ չունի, ես մեր հաղորդումն է, ուզում եմ այս խաղը մեր Դիլիջան գարեջրի հետ միասին քո հետ խաղանք։ Դու պետք է խմես ու ասես ամեն մեկի մեջ ինչ կա, ես քեզ չեմ խոստանում, որ լավ համեր են լինելու, սիրելի Բայց ընկերներ։ ներողություն, ինչ ինքը գարեջուր է, թե ինչ որ Չէ, մենք գարեջրի հետ ենք խաղում, կարող է գարեջուրը լինի, դու պետք է գուշակես։ Լավ, օքեյ։ Պետք է խմես, ասես մեջը ինչ կա, սկսում ենք այս կապույտից, խնդրեմ։ Քան Այսպես դու կարաս պահես, այսենց անենք։ Երեք խմիչք կա, հա, ոնց Հա, ասենց այստեղից։ անենք, որ ես չտեսնեմ, հա, երևի չի թափվի, Գրած չէ՞ չի կարծում։ այնտեղ, այնտեղ գրած չի, կարաս հանգիստ նենց պահես։ Մի հատ սենց արդեն համային հոտ եմ առնում հիմա, դե Հա։ իմ քիթը գիտես, նենց որ հոտերը տարբեր կողմերից։ Հա, հիմա ուզում եմ հասկանամ, սենց ինչ որ ձեթի յուղի, ինչ որ բան կա։ Այդ առաջին Բայց- են խմի, օրը նենց զզվելի ա, բարձրացա Բայց վերև։ օվշի պոլնի չեմ խմել, չէ՞ կում Չէ, չէ, անեմ, կում ես տալի, ինչքան որ կդիմանաս, կարաս արտահայտվես դաժե համից։ Ոայ, հլու քիթ ինչ լավն ա, բայց։ Արա вообще արտահայտությունը չի փոխվում։ Բան ա, քացախ, քացախ Օպրես քացախը մեկ համ, երկրորդը։ Որտեվ չորացրեց։ Հա, ես է։ Ոայ, հələ բանը տանջում է հələ, կոլա էլ կա, կարծում եմ։ Կոլա չէ, կոֆեին կա, այսինքն ինչ կա։ Կոֆե, հենց Սուրճ, սուրճ կա եւ եւս մեկ բան։ Երեք բան, հա։ Հա, մեկ բան էլ կա։ Ձեթ։ Չէ։ Ոայ, Աստված իմ, չէ, չեմ կարող։ Հələ մի հատ խմի։ Չէ, չէ, որտեվ չորացրել է սենց է։ Արդեն թուք չի Լավ, ինչ են, մնացել։ որ ասես խոսքի օրինակ ասես հոտ-դոգի վրա ինչ են։ Մայոն է։ Արա, հա, մայոնեզ, քացախ, մայոնեզ, սուրճ։ Օ, փաստորեն Ու շատ լավն է զոպեր, լուրջ եմ ասում։ Հələ մեջտեղին է խմի, լավ։ Ինչ է։ Օղի։ Չէ, իհարկե, բայց ալկոհոլ է, Ալկոհոլ է, ալկոհոլ է։ Հա, գարեջուր է։ Գարեջուր է, Դիլիջան գարեջուրն է, Դիլիջան ցավը գարեջուրն տանեմ։ է, Այո, անուշ խմես, շատ մի խմի, Շնորհակալություն։ ռույլի ես։ Եվ վերջինը, վայ Աստված, ես ինչ Արա, ես լուրջ խմում, ես արա, ասում։ դու ես ինչ ես խմում, արա։ Բայց որ գուշակեմ ինչ է, նվեր մվեր։ Հա, ունես, ցավը տանեմ։ Չգուշակես էլ ունես, բայց դա աշխատի գուշակես։ Ինչ վախեցածակաշ։ Խորովածային ինչ որ բան, հա։ Հա, առաջին օրինակ ինչ կա, այն որ սենց այն ինչ որ ուտում ես տնից չես ելնում։ Սխտոր։ Հա, սխտոր, այսօր կեսօր դու տեղ չգնաս անդ։ Ու այն ամենամաքուր բանը որ մենք խմում ենք էդ է։ Ջուր։ Այո, այսօր քեզ շատ օգնեցի, որտեղ շատ Սխտորա ջուր, հա։ ջուր էր, սխտոր ու կծու պղպեղ։ Բայց Անդո ջան, Վայ, արդեն զգում եմ, որ քո ցավը տանեմ, քանի որ դու լավ ընկեր ես, ես ոնց որ մի քիչ որպես ընկեր վատ զգացի, որ քեզ սենց վատ բաներ ենք տվել, մեր հաղորդման գործընկերոջ կողմից, Դիլիջան գարեջրի կողմից ունենք քեզ համար նվեր, այս սենց 2 լիտրանոց գարեջուր ու բաժակ, իսկական ընկերների համար, դու կգնաս, կխմես, կվայելես քո ընկերների հետ, մեր կենացն եք խմել, շնորհակալություն հայտնենք Դիլիջան գարեջրին։ Ընտիր, ընտիր։ Իմիջիայլոց անդ, Իմ ծննդավայրի գարեջուրն է, այո, իմ Հենց այնտեղ էլ արտադրվում է, Դիլիջանում, գիտեմ, գիտեմ, ես 100% եղել եմ, բնական արտադրություն է։ Ես եղել եմ Դիլիջանի այս գարեջրի գործարանում։ Հա, եղել ես։ Հա, նկարահանումներ ենք արել, մի խոսքով մեր հետ կապված էլ է շատ օգտակար եղել Դիլիջան գարեջուրը, այնպես որ շնորհակալություն։ Անուշ խմես, Անջան, ապրես որ դիմացար, բայց շատ լավ է, համային ռեցեպտորները լավ աշխատում է, բայց որը դուրդ եկավ այսքանից, բացի գարեջրից։ Դե լիստում է մենակ գարեջուրը, էլի, այն մնացածը, հա, հասկանալի էր ինչ էր իրականում, բայց ինձ թվում է մենակ գարեջուրը, որտեղ ես ինչ ա, դե բրատ, ես ինչ անեցիր առավոտ։ Այսօր չպաճվես ոչ մեկի հետ։ Բա մտածել էի քո հետ։ Իմ հետ կարաս սիրտ։ Գնացինք շարունակելու երգելու երգեր, ընկերներ։ Գնացինք առաջ։ Անդ, իսկ ավտոյիդ մեջ կա երգ, որ ասենք դու հիմա ասես լսում ես, կարող է իրեն շատ մարդ է ճանաչում, կարող է քիչ, բայց քեզ դուր է գալիս այդ երգը, դու լսում ես, տենց երգում Նայ, օրինակ, այս վերջերս մի քիչ այտենց մտազբաղ եմ, անկեղծ որ ասեմ, բա լիքը բաներ կա մտածելու, սենց գժվում ես, ասում ես կամ պիտի սենց էմոցիաներդ բարձրացնես, լավ տրամադրություն ունես, բայց այդ լավ տրամադրության հավես չունես, մտածում ես ինչ լսես ու գալիս են մտքի դանդաղ երգեր։ Վերջերս սկսել եմ, նու շատ չի տենց այդ տրամադրությունս, բայց հա, սիրային ու հետաքրքիր երգեր, ռոմանտիկա, հա, բայց հիմա չգիտեմ այս երգը ինչքանով է ռոմանտիկա, Մոսի երգն եմ շատ սիրում, շատ հետաքրքիր երգ է, տենց, չգիտեմ, ուզում ես արի լսենք, մի հատ հասկանանք։ Սիրես այդ երգը, թե չէ, ինքը սենց բան է, տենց տանում է, էլի քեզ, տենց մի պահ տենց հետաքրքիր բան է դառնում։ Արի լսենք։ Գնացինք, դավայ, դավայ վայելենք։ Քեզանից հետո, ճիշտ է։ Այ տենց է, հա։ Օրա, էսի լացելու եք աչքից։ Քեզանից հետո երկար եմ քեզ հիշել էլի, քեզանից հետո անցնում եմ ու գիշերների, վայրկյանները տարիներ են քեզանից հետո, քեզանից հետո Մեծացել է, ախպերս մեծացել է, հուզվում է պետք։ Քեզանից հետո կարծես դատարկ է իմ հոգին, քեզանից հետո չկա էլ սիրտ, չկա հոգի, քեզանից հետո արևը ինձ չի տաքացնում։ Արա բան է, ինքը տեն սիրային սիրուն երգ է, էլի։ Իսկ ես ումից հետո ես սենց դու հուզվում, հələ հետ ասա դու։ Դե փոխվել ես, ապե։ Արա շատ ռոմանտիկ ես դառնում։ Արա։ Արի պատժվենք։ Անդ, մենք հասել ենք մեր հաղորդման ամենահետաքրքիր պահերից մեկին, կոչվում է Ինչ է սև արկղում, что в чёрном ящике, մենք խաղում ենք այս խաղը մեր հաղորդման գործընկեր Երևան Mobile-ի հետ։ Ուրեմն տես, այնտեղ ինչ որ մի հատ բան է թաքնված, դու պետքա չնայես, ես քեզ հարցեր եմ տալու, դու ասես ինչ է այնտեղ։ Դրանից ունեն բոլոր տղամարդիկ։ Բոլոր տղամարդիկ ունեն, այսինքն դե ժողովուրդ, պոչ ջան, բոլոր տղամ ունեն քիթ, ատամ, բերան, Ա, էդի չէր, չէ՞, Էդի չէր, էդի չէր։ Շատ լավ, արի շարունակեմ, գնացինք։ Այն կարող է Այն կարող է լինել կարճ եւ երկար։ Քիթ է։ Չէ, քիթ չի կարող։ Չէ, քիթ չի կարող լինի, մի վայրկյան։ Կարճ կամ երկար։ Կարող է լինի, քիթ կարող է լինի, բայց քիթ չի։ Բոլոր տղամարդիկ ունեն դե հեռ Կարճ կամ երկար էլի գնում ես նույն տեղը, Անդո, Հա, դե դե դա տանում է։ Առանց դրա տանից դուրս չես գա։ Ինձ թվում է բջջային հեռախոս։ Ոչ, բայց լավ պատասխաններ, բայց ոչ։ Եթե սա սխալ պահի ընկնի, կարա լրիվ փչացնի ռոմանտիկ մթնոլորտը։ Ուղեղ, ուղեղը որ ընկնում է, բայց ուր ընկնում։ Ուղեղը որ ընկնում է, լավ, Ուրիշ բան է կախում։ Է, բա մի խոսքով հա, չէ, չէ, չեմ պոշլի ժողովուրդ, չեմ, Չէ, խոժան բանը չենք։ Սիրելի երեխաներ, նայեք բոլոր այս հաղորդականը։ Այս նեն ժամա երեխաները քնած են։ Այն կարա լինի սև, կարա լինի սպիտակ, նաև հնարավոր է այլ գույնի։ Դե տանում է դեպի բջջայինին, բայց քանի որ բջջային չի։ Մոռացի, Երևան Mobile-ի հետ կապ չունի։ Կապ չունի, հա։ Դու դրանից ունեցել ես փոքր ժամանակ։ Չեմ հավատում ուր են գնում։ Չեմ հավատում, իհարկե փոքր ժամանակ, այսինքն հիմա չունեմ։ Հա, հիմա չունես։ Բայց ասում ես բոլոր տղամարդիկ ունեն, ունեցել են ուրեմն։ Ունեն, ի սկզբանե ունեն, հետո կարող է չունենան։ Սա կարող են փոխել ամեն օր, բայց քո կյանքում իրականում բան չի փոխվի։ Ռեալ բան չի փոխվի, բայց կարաս ամեն օր փոխես։ Ունեցել են ժամանակին, հիմա չունեն, այդ ունեցել են փող, չէ, հիմա չունեն, ես միշտ էլ չունեմ։ Ես միշտ էլ Նայ, դու դրա իսկականից հիմա չունես։ Ստիցը ունեմ, իսկականից չունեմ։ Ստիցը կարաս ունենաս, իսկականիցը չունես։ Արա չեմ հավատում, ինչ երեք խո։ Բայց դա լինում է բնական կամ արհեստական։ Կուրծք։ որը մեծացնում են փոքրանում, բնական արհեստական, բայց արհեստական։ Արի գնանք տեղից, երկար ու կարճ։ Լսի, երկար ու կարճ, բոլոր տղամարդիկ ունեն։ Պրինցիպի կանայք էլ ունեն իհարկե։ Դու փոքր ժամանակ ես ունեցել, հիմա չունես, ու լինում են տարբեր գույների։ Հիմա ասում եմ 3 2 1, եթե դու չես պատասխանում, ու ես կասեմ ինչ ենք անում։ 3, ոչ պորտ չի։ 2 պատուկ, չէ, պորտից վերը պատուկ։ 3 2 1։ Բան, լեզու, լեզու։ Ապրես։ Ոչ, լեզու չի, այնտեղ Անդո 3 2 1, ես ասում եմ ինչա ու ասում եմ ինչ ենք անելու, որ սենց է։ Օր ջան։ Այստեղ մազ է կեղծա, Անդրանիկ։ Այ էս սենց սիրուն դնում ենք։ Ես քեզ առաջարկում եմ հիմա այս կեղծամը դնես ու գնանք երգենք մի նոստալգիկ երգ, որը քո մոտ նոստալգի է արթնացնում։ Համաձայն ես։ Արա, խնդալու ես Անդո։ Ուրբաթ շաբաթ կիրակի։ Արա, ես ով ես դու Անդորա, մի հատ բան ես դնում գլխիդ ուրիշ բան։ Բրատ, վատն եմ սենց ոբշին, տես որ նայում ես։ Մենք լավ տղա ենք, ընկեր, մի այ քեզ բանը, մի սենց ինչ անենք որ դերասան ենք ախպեր, այդ պահեն ինչ պետքա կարելի անել։ Ես հենց մի հելեմ տռած մի քանի հատ ավտո կայնի։ Անջան, առաջարկում եմ մի հատ նոստալգի երգ, գնանք իրար հետ երգենք, էս տեսքով։ Պարտադիր, պարտադիր։ Համաձայն ես։ Անպայման։ Սիրելի ընկերներ, գնացինք երգելու։ Արդեն 15 տարի է Երևան Մոբայլը հանդիսանում է որակյալ էլեկտրոնիկայի եւ կենցաղային տեխնիկայի վստահելի ուղեկիցը Հայաստանում։ Երևան Մոբայլի սրահներում սմարթֆոնների եւ պլանշետների լայն տեսականին համալրված է տան համար անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով։ Այս ընկերությունը երաշխավորում է լավագույն գին որակ համադրությունը, յուրաքանչյուր հաճախորդին պրոֆեսիոնալ մոտեցում եւ ճկուն ապառիկ համակարգ, որը ձեր գնումները ավելի հաճելի կդարձնի։ Ընկերներ, կյանքիս հետ գնում ենք երգելու։ Որ երգը կասես, նոստալգի երգ ասա, այսենց սիրուն-սիրուն երգենք։ Կերպարանա փոխվել եմ, սիրելի ընկերներ, այն որ ոնց են ասում, Բոնժան, ես որ ես լրփի ես կպստե։ Ես առաջարկում եմ 90-ականներից ամենահետաքրքիր ու ամենասիրված, միշտ չնայած սիրված իմ համար Թաթա Սիմոնյանի քաղցր երգը, մեր բակի երգն է, եթե չեմ սխալվում։ Քաղցր, անուշ ես, անուշ ես, քաղց, այս քաղցր ես, էլի, մի խոսքով, այս երգը, սիրելի հեռուստադիտողներ, նվիրվում է Անդրուհի Հարությունյանին։ Գնացի։ Գնացի։ Առանց քեզ չեմ դիմանա քաղցրս, քո սերը չեմ մոռանա քաղցրս, ինձնից հեռու մի գնա ջան, արև ես արևան նման։ Вообще տես չի դեմքդ։ Դե բարի սրա Չէ, ո՞վ է ասում տես չի։ Ծիծաղացրա մեր հեռուստադիտողին։ Ո՞վ է ասում տես չի դեմքս։ Սա շատ հեզ դեմք է։ Ես ավելի տարք ավելացնեի, հեզ չի։ Բա։ Ես դեմ։ Ես դեմք, այո։ Ռմ, պամ, պամ, պամ։ Բայց ահագես էս ֆորմայով, սա ֆորմա է, էլի։ Էս ֆորմայով, որ հիմա տրասին մի երկու րոպե կանգնեմ, ահագին ավերյաներ կլինեն, բայց դրա համար ավելի ճիշտ կլինի չկանգնել։ Առանց քեզ չեմ դիմանա քաղցրս, քո սերը չեմ մոռանա քաղցրս, ինձնից հեռու մի գնա ջայ, արև ես արևան նման։ Լավ, ինչքան է վերջի գին ասա։ Բանը մեջ է։ Տեղը քո վրա է։ Տեղի վրա է։ Պրիտոմ տեղը նենց էլ չի թվանոց տեղ, փողոց, լյուբոյ տեղ։ Լյուբոյ տեղ, մեքենայի ապակիները բաց չէ, սևացրած չէ։ Ոայ, Անդո, ինչ ես անում։ Այս սրա անունը ի՞նչ է, Անդրուհի։ Չէ, սրա անունը այլանդակ վատ անուն կարա լինի։ Բայց չգիտեմ, բայց ոչ։ Իսկ ապառիկով աշխատում եք, ապառիկով։ Աշխատում ենք, այո, բայց բան, բայց եթե որոշ չափը մի քիչ չեմ դիմանա քաղցրս, քո սերը չեմ մոռանա քաղցրս, ինձնից հեռու մի գնա ջան, արև ես արևան նման։ Չեմ դիմանա քաղցրս, քո սերը չեմ մոռանա քաղցրս, ինձնից հեռու մի գնա ջան, արև ես արևան նման, ինձնից արև ես արևան նման, մի հատ էլ քաղցր, արև ես արևան նման։ Ջան, ջան, Անդո ջան, ապրի, ապրի, ապրի Անդրուհին։ Panda Motors ընկերությունը հանդիսանում է Հայաստանում Dongfeng կոմերցիոն մեքենաների եւ Yadea էլեկտրական մոպեդների պաշտոնական ներկայացուցիչը։ Dongfeng-ը Չինաստանի ամենախոշոր պետական ավտոարտադրողներից է, որն ավելի քան կես դար արտադրում է հուսալի եւ ժամանակակից կոմերցիոն մեքենաներ, որոնք օգտագործվում են 87 երկրներում։ Panda Motors-ը հայկական եւ վրացական շուկաներում ներկայացնում է Dongfeng բեռնատարների եւ կոմերցիոն ավտոմեքենաների լայն տեսականի, որոնք օգտագործվում են բիզնեսի տարբեր կարիքների համար։ Եվ Yadea ընկերությունը աշխարհում էլեկտրական սկուտերների առաջատար արտադրողներից մեկը, որը համադրում է ժամանակակից տեխնոլոգիաները, էներգախնայողությունը եւ քաղաքային շարժունակությունը։ Անդ ջան, այս մեր այսօրվա հուսալի ու անվտանգ ճանապարհը ապահովել է Dongfeng այս հրաշալի մեքենան հիբրիդ, որը մեզ տրամադրել է Panda Motors ընկերությունը, սիրելի ընկերներ, ու նրանք ունեն քեզ համար 1 միլիոն դրամի նվեր քարտ։ Չեմ հավատում։ Հա, 1 միլիոննոց քարտ է, որ օրը կորոշես գաս իրենցից ինչ-որ հիբրիդ մեքենա, էլեկտրական մոպեդներ վերցնես, իրանք կարան ցենց 1 միլիոնի զեղչանեն։ Այսինքն հավելավճար է, ընդամենը միլիոնը տամ, Միլիոնը զեղչում են, մնացածը դու վճարես, կամ եթե միլիոնի մեջ ինչ-որ բան տեղավորվում է։ Իսկ իրանք ունեն մոպեդներ, քանի որ ես մոպեդ ունեցել եմ ու խնդիրներ առաջացել մոպեդի հետ կապված, իրանք ունեն հիմա մոպեդներ։ Հրաշալի մոպեդներ ունեն, աշխարհում ամենաառաջատար բրենդը ունեն իրանք։ Ամենա դրանից լավը չկա աշխարհում։ Հենց հիմա կարան գնանք վերցնենք։ Ես իմ երևի։ Չէ, չէ, եթե անկեղծ, ոչ ես լոմկվեմ, ոչ դու, էլի ոնց որ։ Արի գնանք փորձենք։ Գնանք հորս արա։ Արի, արի անջան։ Գնացինք, գնանք դրանք կտամ նվեր, թե չէ։ Տովին, տովին, էլի։ Գնացինք։ Կծախեմ հետո։ Ընկերներ, գնում ենք տեսնենք կտան նվեր, թե չէ։ Բարև ձեզ, խնդրեմ, մեր մոպեդները, սիրելի ընկերներ, սրանք էլեկտրական մոպեդներ են, նաև կան սենց այն թույն մոտոներից։ Ես մի հատ բան հարցնեմ, էլի, ներողություն եմ խնդրում, կան մոպեդ, որը առանց վարորդական իրավունքի է։ Նայ, արդեն ընտրում է։ Չէ, բա ընտրում եմ, բա, Բայց մաղարիչ պիտի լինի, չէ՞, անջան, ստեղից էլ լակո, չէ, դրա համար գաք սենց վերցնեք գնաք, ես Պարտադիր կխմենք, Դիլիջանի գարեջուր ունեմ, մոտս ախպերս, էդի, չէ, ես, եկեք կադրից այն կողմ ընտրեմ, հա։ Բայց կարծում եմ հենց այս գույնը ավելի։ Ասենք, որ հաստատ տալիս ենք այս։ Հաստատ տալիս։ Всё, կարող է քիթդ էլ օպերացիա անենք։ Կարող է գլխիսը մազեր կրակի։ Շնորհակալություն Panda Motors-ին, դուք արդեն ընտրի։ Մենք էլ գնանք մի քիչ երգենք, դե մերը էդ է, մենք ով ենք։